Վավերագրական կինոն հարավային Կովկասում, Կովկադոկ, դասընթացներ, փառատոններ, քննարկումներ, դպրոցական ծրագրեր։ Հայաստանում, Վրաստանում եւ Ադրբեջանում Կովկադոկն իրականացվում է 2012 թվականից եւ նպատակ ունի խթանել վավերագրական ֆիլմերի արտադրությունն ու կիրառումը ուսուցման ու հանրային իրազեկության նպատակով։ Կովկադոկի ֆիլմադարանը բաց է բոլորի համար, մարդու իրավունքների թեմայով աշխարհում ամենահայտնի կինոփառատոնի մեկ աշխարհի ֆիլմացանկից 37 ֆիլմեր թարգմանվել են հայերեն ու կարող են օգտագործվել ցուցադրությունների համար։ Ֆիլմերը իրավունքների, հանդուրժողականության, միգրացիայի, բնապահպանության թեմաներով են։ Դրանք թույլ են տալիս բարձրաձայնել ամենատարբեր խնդիրներ ու քննարկել լսարանի հետ։ Ուսուցում ֆիլմերի միջոցով ծրագրով վավերագրական ֆիլմերը մտնում են դպրոց եւ դառնում ամենօրյա դասի մաս։ Կրթության ազգային ինստիտուտի հետ միասին մշակած ուսուցչի ձեռնարկն ու սկավառակը 7 ֆիլմերով տրամադրվում է վերապատրաստումն անցած ուսուցիչներին։ Կովկադոկը նաև մասնագետ վավերագրողների համար է՝ կինոարտադրության ոլորտի խնդիրների քննարկումներ, դասընթացներ, նոր հնարավորություններ։ Կովկադոկն իրականացնում է չեխական «Մարդը կարիքի մեջ» կազմակերպությունը, հայաստանյան գործընկերը մեդիա նախաձեռնությունների կենտրոնն է։ Ծրագիրը ֆինանսավորում են Եվրոպական միության արևելյան գործընկերության մշակութային ծրագիրը և Չեխիայի զարգացման գործակալությունը։